Քննարկում ենք հարց համար 43-ը Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծի մասին հարցը զեկուցող Պետական եկամուտների կոմիտեի նախագահ Ռուստամ Բադասյան։ Խնդրեմ, պարոն Բադասյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, այս նախագծով կարգավորել ենք Հայաստանի Հանրապետությունում մշտական հաստատություն չունեցող ոչ ռեզիդենտ ընկերությունների կողմից Հայաստանի Հանրապետությունում գտնվող ֆիզիկական անձանց մատուցվող էլեկտրոնային ծառայությունների հարկման հետ կապված հարաբերությունները։ Ներկայումս հարկային օրենսգրքում նման կարգավորման բացակայության պայմաններում պետական բյուջեն կորստում է եկամուտներ ավելացված արժեքի հարկի գծով եւ ըստ այդմ մենք առաջարկել ենք հետեւյալ փոփոխությունները։ Հարկային օրենսգրքում ավելացվում է էլեկտրոնային ծառայություն հասկացությունը, որը գրեթե նույնական է ԵԱՏՄ պայմանագրի 18-րդ հավելվածով բերված հասկացությանը։ Էլեկտրոնային եղանակով ծառայությունների մատուցումը համարվում տեղեկատվական եւ հեռահաղորդակցական ցանցի միջոցով ծառայությունների մատուցումը, այդ թվում համացանցի միջոցով։ Հստակեցրել ենք էլեկտրոնային ծառայությունների մատուցման վայրի որոշման կանոնները եւ սահմանել, որ էլեկտրոնային ծառայությունների մատուցման դեպքում ծառայությունների մատուցման վայրը որոշվելու է ստացողի վայրով, մասնավորապես հետեւյալ կարգավորումներ ունենք, 4 կանոն ունենք։ Համարվելու է, որ մատուցման վայրը Հայաստանի Հանրապետությունն է, եթե ֆիզիկական անձը գտնվում է Հայաստանի Հանրապետությունում, բանկի գտնվելու վայրը, որի միջոցով կատարվում է վճարումը ծառայությունների համար, ֆիզիկական անձի կողմից օգտագործված ցանցային IP հասցեն, հեռախոսահամարի երկրի միջազգային ծածկագիրը, այսինքն այս 4 դեպքերն են բերված որպես չափորոշիչ որոշելու համար ծառայությունների մատուցման վայրը եւ էլեկտրոնային ծառայությունների մատուցման վայրը համարվելու է Հայաստանի Հանրապետությունը, եթե միաժամանակյա առկա են վերոնշյալ պայմաններից ավելի մեծ թվով պայմաններ, քան այլ պետությունում, այսինքն մենք կարող ենք ունենալ իրավիճակ, երբ որ IP հասցեն լինի մի երկրից կամ բանկային քարտը, որը օգտագործում է ծառայության վճարման դիմաց այլ երկրում եւ այս չափանիշների հիման վրա որոշվելու է, որն է մատուցման երկիրը։ Սահմանվել է, որ Հայաստանի Հանրապետությունում մշտական հաստատություն չունեցող ոչ ռեզիդենտ կազմակերպությունների կողմից ֆիզիկական անձանց էլեկտրոնային ծառայությունների մատուցման մասով ԱՀ-ի հաշվարկման եւ վճարման պարտավորությունը կրում է հարկային մարմնում հաշվառված ոչ ռեզիդենտ կազմակերպությունը։ Այս նպատակով մենք նախագծել ենք համապատասխան էլեկտրոնային ծրագրի տեխնիկական առաջադրանքը, որը հնարավորություն է տալու առանց որևէ բարդությունների էլեկտրոնային եղանակով գրանցվել հարկային մարմնում եւ ներկայացնել համապատասխան հաշվարկը, ընդ որում պոտենցիալ այս մասով հարկվճարողների հետ բանակցություններ են եղել միջ այս փուլը եւ վերջիններիս հետ համաձայնացված է այդ էլեկտրոնային ծրագրի բոլոր բաղադրիչները։ Կարգավորվել է, որ Հայաստանի Հանրապետությունում մշտական հաստատություն չունեցող ոչ ռեզիդենտ կազմակերպության կողմից հարկ վճարելու հաշվետու ժամանակաշրջանը սահմանվել է եռամսյակը, ծառայությունը մատուցող համարել այդ ծառայության դիմաց վճարում, այդ թվում մասնակի կատարելու օրը ներառող հաշվետու եռամսյակի վերջին օրը, այսինքն հաշվետու ժամանակահատվածը եռամսյակն է։ Եվ ինչպես նշեցի, նաև անցումային դրույթներով սահմանված է, որ այս փոփոխությունները ուժի մեջ են մտնելու 22 թվականի հունվարի 1-ից, միջ այդ փուլը պետք է հասցնենք էլեկտրոնային ծրագիրը հաստատել նախ թվայնացման խորհրդում եւ ունենալ պատրաստի, որպեսզի հաջորդ տարվանից նման գործարքներ կատարող ընկերությունները, խոսքը Google-ի, Facebook-ի եւ նմանատիպ ընկերությունների on-line ծառայությունների մասն է խոսքը, հնարավորություն ունենան Հայաստանի Հանրապետությունում ավելացված արժեքի հարկի գծով առաջացող պարտավորությունները հայտարարել եւ վճարել։ Շնորհակալություն։ Այսինքն եթե ավելի պարզ ձևակերպենք, խոսքը նրա մասին է, որ մենք էլեկտրոնային հարթակներում տեղադրվող գովազդները պիտի հարկենք, ինչպես անում են աշխարհի ոչ բոլոր համենայն դեպս առաջատար երկրները այդպես վարվում են, եւ մենք նախկինում այս հարցը բազմիցս քննարկել ենք եւ հանգել ենք այն եզրակացության, այսինքն հետեւյալն է հարցը. Facebook, Google եւ ընդհանրապես ինտերնետային դաշտում, եթե օրինակ մենք բացում ենք օտարերկրյա նաեւ կայքեր, մենք տեսնում ենք, որ այդ կայքերում հայկական Հայաստանից եթե բացում ենք, տեսնում ենք, որ հայկական ընկերությունների գովազդներ են տեղադրված։ Այդ գովազդների համար բնականաբար այդ ընկերությունները վճարվում են։
եթե նման նատիպ գործարքներ տեղի են ունենում Հայաստանում գրանցված ընկերությունների դեպքում առաջանում են հարկային պարտավորություններ այդ եկամուտը, այսինքն ծառայությունը մատուցողի համար։ Հիմա մենք խնդիր ունենք այս դաշտը Facebook-ում, մյուս ինտերնետային հարթակներում, Google-ում այդ գովազդներից մենք հարկեր չենք կարողանում գեներացնել եւ նախկինում երբ որ քննարկել ենք հիմնական խնդիրը մեխանիզմի մեջ է, թե ինչպես հաշվառել, ինչպես հաշվարկել այդ գործընթացը եւ մենք հիմա այդ հարցի լուծումը գտել ենք։ Այո, պարոն վարչապետ, նախ մի փոքր շտկում խոսքը նախագծով վերաբերում է բացառապես ֆիզիկական անձանց մատուցվող էլեկտրոնային ծառայությունների մասին, այսինքն կազմակերպությունների դեպքում արդեն կարգավորված է ԱՀ-ի հաշվարկման վճարման հետ կապված հարաբերությունները, այդ դեպքում եթե ծառայություն ստացողը հայկական ռեզիդենտ ընկերությունն է, ինքը ինքնահաշիվ գրելու եւ ԱՀ վճարողը ինքնահաշիվ գրելու պարտականություն ունի եւ գտել ենք այո մեխանիզմը, ոչ միայն մեր համար են գտել մեր ներքին քննարկումներով, այն նաեւ պետական եկամուտների կոմիտեի համապատասխան ստորաբաժանումը աշխատանք է տարել համապատասխան ցանցի շրջանակներում հայ նման խոշոր ընկերությունների հաշվապահների եւ այլ ներկայացուցիչների հետ եւ համաձայնացրել են ինչպես է կատարվելու վճարումը, ինչպես է կատարվելու հայտարարագրումը, էլեկտրոնային ծրագիրը ինչ չափանիշների պետք է համապատասխանի, որ հարմար լինի իրենց համար ներկայացնելու համապատասխան հաշվարկները եւ վճարելու ավելացված արժեքի հարկը։ Շատ լավ, համեցեք պարոն Քերոբյան։ Այսինքն այդ որ օրինակ կներեք, որ Facebook-ում ինչ-որ բան է գրում sponsored բանի տակ, այդ վերնագրի ներքո, հիմա մենք պայմանավորվել ենք, որ այդտեղից մեր օրենսդրության համապատասխան գոյացող հարկերը այդ ընկերությունները հաշվառելու են եւ վճարելու են մեր պետական բյուջե։ Այո, պարոն վարչապետ, կամ օրինակ Netflix-ից ենք օգտվում, ֆիլմեր ենք դիտում, Netflix-ի բաժանորդագրությունը արժի համապատասխան գումար, այդ գումարի մասով լինելու է հարկային պարտավորությունների հայտարարում եւ վճարում։ Այսինքն հիմա որպեսզի հերթով չթվարկենք դեպքերը այդ դաշտում ինչ գոյություն ունի փակում ենք, հա, ճիշտ եմ ասում։ Այո, եւ նաեւ կառավարությունը սահմանելու է էլեկտրոնային ծառայությունների ցանկը, որոնք որ այս հարկման պարտականության տակ ընկնում են։ Ես մի քիչ շուտ անենք ընտրությունների ժամանակ ահագին հարկ կգեներացվեր, չէ՞։ Ինչի՞ չհասցրեցինք, պարոն Քերոբյան, ասեք։ Հարգելի գործընկերներ, այս հարկը ըստ էության աշխարհում ունի հայտնի անվանում, կոչվում է Google Tax կամ Tax on Google, եւ ընդունված է կիրառել այն մեծ էլեկտրոնային ծառայություններ մատուցող ընկերությունների նկատմամբ, ովքեր գլոբալ ընկերություններ են եւ ունենալով գլխամաս մի երկրում ծառայություններ են մատուցում բազմաթիվ երկրներում, այստեղ խոսքը գնում է ոչ միայն Facebook-ի եւ Google-ի մասին, այլ նաեւ Yandex Taxi, Airbnb, Booking.com եւ բազմաթիվ այլ ընկերությունների մասին, ովքեր Հայաստանի տարածքում մատուցում են ծառայություններ եւ հաճախ նաեւ մրցակցում են տեղական ընկերությունների հետ եւ ստացվել էր այնպես, որ մինչեւ այս պահը այդ ընկերությունները, գլոբալ ընկերությունները նաեւ ունեին անարդար մրցակցային առավելություն տեղական կազմակերպությունների նկատմամբ, օրինակ եթե վերցնենք Yandex Taxi դեպքը, Yandex Taxi-ն ավելացված արժեքի հարկ չէր վճարում, իսկ Gigi Taxi-ն օրինակ վճարում էր եւ այս կարգավորումը ոչ միայն լրացուցիչ հարկային մուտքեր ապահովելուն է ուղղված, այլ նաեւ մրցակցային պայմանները հավասարացնելուն մեր հաշվարկներով մոտավորապես 20 միլիարդ դրամ ամենակիչը լրացուցիչ հարկ կհավաքվի, բայց սա ընդհանրապես ուղիղ հարկ է։ Նա բնականաբար այն ընկերությունները կամ այն մարդիկ, ովքեր ծառայություններ են մատուցում այսպիսի հարթակների միջոցով, իրանք եւս դուրս կգան դեպի թափանցիկ դաշտ, այսինքն օրինակ եթե մարդը Airbnb-ի միջոցով վարձով տուն է տալիս, ինքը եւս արդեն ստիպված պետք է մտնի հարկային դաշտ եւ դա ճիշտ է, որովհետեւ այն բոլոր մարդիկ, ովքեր եկամուտներ են ստանում, պետք է նաև մասնակցեն պետության կարիքների ծախսերին, հա։ Այս շատ լավ օրենք է, շատ ենք չարչարվել սրա վրա եւ կարծում եմ, որ շատ մեծ էֆեկտ է ունենալու։ Շատ լավ, իրականում ես դուք հարցին չպատասխանեցիք, ես պատասխանեմ, թե ինչու է այսքան հետաձգվել, որովհետև այստեղ խնդիրն այն էր, որ
այդ միջազգային ընկերությունների կորպորացիաների հետ պետք էր որոշակի համաձայնություններ ձեռք բերել եւ դա որոշակի բանակցային գործընթաց էր եւ հիմա այսինքն կարող ենք արձանագրել որ իրենց հետ էլ ամեն ինչ պայմանավորված է եւ մենք այդտեղ որևէ հակասություն չունենք եւ համաձայնության դաշտում գործելու ենք այդ ընկերությունների հետ հա կարող ենք անել այս արձանագրումը Այո, պարոն վարչապետ, եւ մինչեւ օրենքի ուժի մեջ մտնելը շարունակվելու են այդ քննարկումներն ու աշխատանքները։ Իսկ որ շատ լավ կարգավորում է դրա հետ միանշանակ համաձայն եմ, որովհետև նախ ըստ էության տնտեսության մի հատ բավականին դեռ կարծում եմ դեռ չունենք էլ, չէ, հաշվարկներ, թե մոտավորապես ինչքան է, դուք ճիշտ է թիվ նշեցիք, թե ինչքան կգեներացվի, բայց նաև եկեք արձանագրենք, որ դա դինամիկ զարգացող ոլորտ է եւ իհարկե Հայաստանում էլ այդ ոլորտի ծառայությունների մատուցման ծառայություններից օգտվողների շրջանակը էականորեն ավելանում է։ Շատ լավ, եթե այլ դիտարկում չկա, ունեք բան ասելու, պարոն Քերոբյան։ Ընդհանրապես ուզում եմ ասել, որ օրինակ մենք մի քանի ընկերությունների վրա հաշվարկ ենք արել, օրինակ Yandex Taxi-ն առնվազն 1 միլիարդ դրամի ավելացած արժեքի հարկ կվճարի այս օրենքի ուժի մեջ մտնելուց հետո եւ կհավասարվի, ասենք, բանի հետ, GG-ի հետ, հա։ Շատ լավ, իմիջայլոց այս համատեքստում մենք նաեւ մի ուրիշ հարցի լուծման էլ պիտի անդրադառնանք, որը մեր օրակարգում կա, խոսքը տաքսիների շուկայի կարգավորման վերաբերյալ է, դա եւս թեմա է, որին պետք է անպայման անդրադառնանք, բայց հիմա այս օրենքը դրան որևէ կերպ անդրադառնում է այս խնդրին, որևէ ձևով կարգավորում է այդ հարցը, այսինքն հաճախորդի վճարած գումարները մտնում են այս դաշտ, թե նա լրիվ ուրիշ կարգավորում պետք է տանք։ Հարգելի պարոն վարչապետ, այստեղ խնդիրը այսպես է, Yandex-ը մատուցված ծառայությունների դիմաց վերցնում է միջնորդավճար տաքսիստից եւ ինքը պարտավոր է այդ միջնորդավճարի համար ավելացված արժեքի հարկ վճարի։ Հիմա մենք այդ հարցն ենք լուծում այստեղ, իսկ տաքսիստը իր ստացած եկամուտից դեռևս հարկ չի վճարում եւ այդ հարցը դեռ մենք պետքա լուծենք։ Կարող այնպեսի կարգավորում անել, որ այդ մեզ հուզող հարցը ինչ որ ձևով լուծենք եւ տաքսո վարորդին հանգիստ թողնենք։ Կարող է լինել այդպիսի լուծում։ Ընդհանուր առմամբ տարբեր երկրներում լուծված է այդ հարցը հենց պլատֆորմների միջոցով, այսինքն հարկային ագենտ համարվում է հենց պլատֆորմը եւ իրանք էլ ոնց որ վերցնում են դրացիչ այն հարկերը, որոնք պետք է վճարեն բյուջե եւ պետությունը ըստ էության գործ ունի միայն պլատֆորմների հետ եւ ոչ թե ամեն մի տաքսիստի հետ առանձին։ Այս ինչով է կարևոր, տեսեք մենք անընդհատ վերադառնում ենք այս հարցին, բայց միշտ այս հարցը նայում ենք փաթեթով, հիմա անցում կատարեցինք տաքսիներին, բայց իմ կարծիքով դա պետք է երկու խնդիր առանձնացնենք, հարկային հատվածը կամ հարկեր տուրքեր հատվածը պետք է առանձին քննարկենք, որակի ստանդարտի հարցը պետք է առանձին քննարկենք։ Երբ որ ես ասում եմ, որն է մեր մտածած նպատակադրումը, մեր նպատակադրումը հետևյալն է, ունենալ այնպիսի մեխանիզմ, որ հնարավորինս իսկապես անհատի հետ պետությունը հնարավորինս քիչ գործ ունենա այս առումով, ֆիսկալ առումով, իսկ ահա որակի ստանդարտների հարցը, դա առանձին հարց է, որը արդեն մի քիչ տեսչական վերահսկողության հարց է եւ քաղաքականության մշակման հարց է, ինչ նկատի ունեմ, այն որ ամեն հաճախորդի վճարած գումարից այդ մեխանիզմը, որովհետեւ եկեք արձանագրենք, որովհետեւ այն հին չէ, ստանդարտ տաքսու ծառայությունը Ես հույս ունեմ տաքսու վարորդները շատ չեն նեղանա իմ այս ձևակերպումից, ինքը ըստ էության ոլորտը ծառայության այդ հատվածը մեռնող ծառայություն է։ Այսինքն նկատի ունեմ, երբ որ մարդիկ ձեռով տաքսի են կանգնացնում, նստում են, վճարում են եւ տաքսիստն ու հաճախորդը իրար հանդիպում են ֆիզիկապես փողոցում։ Հիմա ավելի շատ իրենք հանդիպում են ինտերնետում, պատվերների միջոցով։ Եվ մենք հարկերը պետքա փորձենք հավաքել այս եղանակով։ Իսկ հա թե ինչ որակի ստանդարտ պետքա ունենա այն տրանսպորտային միջոցը, որին մենք թույլ ենք տալիս տաքսի ծառայություն մատուցել, սա արդեն առանձին հարց է, որ մենք մեր պետական ստանդարտը իհարկե պետք է ունենանք,
որովհետև այստեղ մենք շարունակաբար ունենք խնդիրներ եւ այդ խնդիրները վիզուալ խնդիրներ են եւ ամեն օր յուրաքանչյուրս անկախ նրանից օգտվում ենք տաքսիներից թե չենք օգտվում կարող ենք այդ վիզուալ խնդրի հետ առնչվել այսինքն մենք պետք է ասենք որ մեր երկրում տաքսին պետք է լինի SSS ստանդարտի ընդ որում մենք պայմանավորվել ենք կամ պայմանավորվել էինք որ մենք օդանավականից այդ կարգավորումները սկսենք որակի ստանդարտները բարձրացնելու գործընթացը սկսենք եւ հետագայում փուլային եղանակով տարածենք մայրաքաղաքի վրա եւ հետագայում նաեւ ամբողջ հանրապետության վրա եւ այս ուղղությամբ ելի ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրեմ առավել եւս եթե հիմա մենք այս օրենքը ունենք կարգավորումներն իրականացնենք այստեղ այնպես որ վճարումների հարցը առանձնացնենք ստանդարտների հարցից եւ կարծում եմ այդպես ավելի հեշտ կլուծենք խնդիրը համեցիկ Վարչապետ առաջինը ուզում եմ ասել որ տենց պետք չի դեռ թերագնահատել տրադիցիոն տաքսի ծառայությունը ինքը ըստ էության դեռևս շուկայի կեսից ավելին է մեր գնահատումներով եւ երկրորդը ես կարծում եմ որ նույնիսկ ստանդարտների հարցը կարելի է լուծել հենց պլատֆորմների միջոցով էլի տարբեր երկրներում փորձ է տալիս որ երբ որ այդ ստանդարտները պարտադրվում են պլատֆորմներին ապա իրանք շատ հանգիստ կարողանում են դա ասենք իջացնել նաև իրենց ծառայություն մատուցող անհատ գործընկերների վրա եւ դրանով կառավարել Շատ լավ, բայց այնուամենայնիվ բանալի բառը դեռևսն է, այնպես որ կքննարկենք լրացուցիչ բան գանք։ Այդ ամբողջության մեջ վարչապետ, քանի որ մանրամասն քննարկեցինք, ես ուզում եմ մեր ուշադրության կենտրոնում մնա կանխիկի կրճատում, որովհետև ինչ որ դուք թվարկեցիք, այդ ամենին զուգահեռ մենք անկանխիկ վճարումների խթաններ դնենք, ապա այո, ճիշտ եք ասում, այդ բազաների համադրմամբ հարկումը կլինի ընդհանրապես ավտոմատ գործառույթ, բայց քանի դեռ կանխիկը շատ լինի, ցավոք սրտի, այն ինչ որ դուք ասում եք, կատարելագործված հնարավոր չի անել, որովհետև տեսեք վճարում ընդունողը ով է եւ վայրը որտեղ է, իսկ բազան որտեղ է ձևակերպվում։ Երբ որ այդ վճարումների բազան էլ ձևակերպվի անկանխիկ եւ վիրտուալ համակարգերում, համադրման պետհարկման մասին որևէ մեկ ընդհանրապես բան, ուզում եմ ասեմ, հավելյալ գործառույթ իրականացնելու խնդիր չի ունենա։ Այդ իմաստով ես կարծում եմ, սա էլ պետք է մեր ուշադրության կենտրոնում լինի եւ կանխիկի կրճատման քաղաքականությունը շրջանառության մենք պետք է սարքենք անընդհատ։ Շնորհակալություն։ Շատ լավ, այլ դիտարկումներ։ Համեցեք, պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, ես ուղղակի մեկ դրվագի վրա եմ ուզում ուշադրություն հրավիրել։ Պարոն Քիրոփյանը նշեց, որ այս ծառայությունների բնագավառում դեռևս կեսին մոտ ծավալով թե թիվը որքան է կարող ենք լրացուցիչ հասկանալ, բայց եթե մոտ է կեսին ծառայությունների են հատվածը, որոնք ոչ գործակալների կամ ոչ հարթակների միջոցով են ծառայությունները մատուցվում մեր քաղաքացիներին, ապա նաև պետք է հետագա հարկային քննարկումներում զգույշ լինենք, որ հարթակների միջոցով գործադրվող մեխանիզմներով չստեղծենք լրացուցիչ անհավասարություն, որովհետև այն մարդիկ, ովքեր ուղիղ են հանդիպում տաքսիների հետ, դրանք շարունակում են մնալ մեր ուշադրությունից դուրս, եթե մենք հարթակների միջոցով հարկման այնպիսի մեխանիզմներ առաջադրենք, որոնք հենց կենտրոնանալու են հարթակների վրա, բեռը դնելու են իրենց հետ գործակցող ծառայություն մատուցողների վրա, կառաջանա կարճաժամկետ անհավասարություն։ Մենք իհարկե սա աշխատանքային կարգով կքննարկենք, սա առանձին հարց է, բայց այդտեղ պետք է լինենք շատ զգույշ։ Պարոն Խաչատրյան, կպարզաբանեք ինչ նկատի ունեք։ Պարոն վարչապետ, եթե ես պատվիրում եմ տաքսի ուղիղ եւ վճարումը կատարում եմ իրեն ուղիղ, ոչ մեկ դրանից տեղյակ չի լինում, այդ թվում նաեւ հարկային ծառայություն է։ Եթե հարթակի միջոցով է ծառայությունը մատուցվում, ապա հարթակում ֆիքսվում է, որ այն տաքսին, որը հարթակի հետ համագործակցել է, եկամուտ է ստացել, եթե մենք ասենք այդ եկամուտից հարկ տուրում ես, կստացվի, որ իրեն հարկում ենք, իսկ մյուսներին չենք հարկում։ Այդտեղ մենք պետք է մեխանիզմների հարցում զգույշ լինենք։ Հա, համաձայն եմ, բայց այնուամենայնիվ տեսեք, եթե նույնիսկ պարոն Քիրոփյանի ասած վիճակագրությունը ճիշտ է, ինքը էլի օգտագործում է այդ բառը, որ դեռևս այդպես է, բայց միտումները հասկանալի է, այստեղ ձեր ասացում էլի նախկինում բազմիցս քննարկել ենք,
Եվ ինչ ձեր ասածը լիարժեք ճիշտ է, այսինքն խոսքը սրա մասին է, որ եթե հեռախոսով բջջային նկատի ունեմ այդ պլատֆորմով Yandex, Google տենց կոնկրետ անունները չտանք, որ գովաց չլինի, նրանցով է պատվիրում, մենք կարողանում ենք հետագծել ով ինչ ում վճարեց։ Պարոն Խաչատրյանի ասած միտքն է նա, որ եթե ոչ մի էլեկտրոնային հարթակ չի օգտագործվում, մարդը ուղղակի գնում է նստում տաքսի, ինձ ասում է տարստեղ տանում է 1000 դրամ վճարում, ոչ մեկ դրանից տեղյակ չի։ Բայց այդտեղ կա ուրիշ խնդրեմ, եկեք հաշվենք, թե այս 1000 դրամի հետևից գնալու համար պետությունը ինչքան փող է ծախսում։ Այդտեղ վերջում պարզում ենք, որ 3000 դրամ ծախսում ենք, որպեսզի 1000 դրամից 20%-ը 200 դրամը հարկենք։ Եվ ես մի քանի անգամ քննարկել ենք, եկեք մենք ուզում ենք դա անենք, թե չենք ուզում։ Ավելի լավ է մենք տեխնոլոգիաները զարգացնենք, եւ պարոն Գրիգորյան, եթե այդքան բան արեց, խոսակցությունը գրած, երբ որ խոսում էր պարոն Խաչատրյան, տեսեք ինչի մասին է խոսքը։ Երբ որ մենք կարողանանք մեր թվային ընկալում մեր հանրության այնպեսին դարձնել եւ գործիքները դարձնել այնպեսին, որ օրինակ տաքսիում ոչ թե կանխիկ գումարով վճարեն, այլ բջջային հեռախոսով վճարեն, այսինքն բջջային հեռախոսը ինչ որ այդ գործիքին միացնելով։ Ես մի անգամ կառավարության նիստում առիթ ունեցել եմ ասելու, որ երկրներ կան, որտեղ նույնիսկ մուրացկանները կանխիկ գումար չեն ընդունում։ Բանը դրած է թվային այդ ինչ են ասում ան դրած է մոտեն բջջային հեռախոսով իրենց վճարումը անում են։ Էնպես որ էլի եմ ասում, այո, մենք այդ ձևակերպումը անում ենք, ասում ենք, բա շուկայում անհավասար պայման ստեղծենք, բայց ես չեմ կարծում իսկապես խելամիտ է 3000 դրամ ծախսել, որովհետև դա հարկային աշխատող է, ժամանակ է, բենզին է, չգիտեմ ինչ, գնալ որպեսզի 1000 դրամից 200 դրամը հարկել։ Բայց իհարկե հարցը լեգիտիմ է եւ իմիջիայլոց մարդկանց այստեղ մենակ ֆինանսական խնդիր չկա։ Այստեղ անվտանգության խնդիր էլ կա։ Հիմա ասենք օրինակ, երբ որ ես կարող եմ իմ նախկին փորձից ասել, ելնում է իրավիճակներ, երբ որ երեխային պետքա տեղ ուղարկել, չէ՞։ Երբ որ դու այդ պլատֆորմով ես տաքսի պատվիրում, դու գիտես ինչ համարի մեքենա կա եւ կարող ես հետագծել այդ մեքենան ուր գնաց եւ այլն։ Էլ չեմ ասում ընթացքում անհրաժեշտության դեպքում վարորդին մի քանի անգամ զանգել, ասել ուր հասար եւ այլն կամ անվտանգության կոմպոնենտ կա։ Նկատի ունեմ իսկապես մենք ընդհակառակը պիտի քաջալերենք, որպեսզի նաև մեր տակ այն մարդիկ, այն մեր հայրենակիցները, ովքեր այդ ոլորտում են աշխատում, իրանց էլ պետքա քաջալերենք։ Իրենց անվտանգության խնդիրն էլ կա։ Մենք տասնյակ դեպքեր ենք ունենում տաքսու վարորդների վրա հարձակումներ եւ այլն։ Երբ որ էդ էլ է հետագծելիությունը ապահովում եւ անվտանգության կոմպոնենտը այստեղ ամենևին էլ երկրորդական կոմպոնենտ չէ։ Ես նկատի ունեմ ավելի լավ է էներգիան ծախսենք այս ուղղությամբ։ Եթե կներեք ինչ որ մեկն էլ 85 թվի արտադրությամբ Opel Vectra-ով 500 դրամ մեկից վերցրել է եւ հարկ չի վճարել, հա լավ չի, պետքա վճարի։ Բայց եկեք մեր էներգիան չծախսենք այդ 500 դրամից 500 դրամի ավելացված արժեքի հետևից վազելու վրա։ Իմ համոզմունքը դա է եւ պրակտիկան համենայն դեպս էդ է ցույց տալիս, չեմ բացառում, որ հետագա վերլուծություններով մենք այլ եզրակացության հանգենք, ուղղակի բարձրաձայն մտածում ենք, համեցեք։ Պարոն վարչապետ, քանի որ խոսք բացվեց, մի շերտի մասին էլ խոսենք, որ ոչ թե 1000 դրամը կամ 2000 դրամը ծախսում ենք գտնելու համար 20 դրամ, 200 դրամ, իրականում ունենք շերտ, ովքեր ոչ գրանցված են, բայց կատարում են նույն ֆունկցիան, այսինքն կազմակերպությունը ինքը ստվերային, անհատ տաքսիստները միավորված են այդ ընկերության մեջ, ու իրենք ծառայություն են մատուցում, գումար են գեներացնում, բայց չեն վճարում պետական բյուջե ոչ մի լումա։ Այդպիսի տասնյակ հարյուրավոր ընկերություններ են գործում, որոնք չեն տարբերվում նույն GG-ից, նույն նմանատիպ ծառայություններից, պարզապես իրենք չունեն այն հնարավորությունները, որ մեզ ընձեռում է, օրինակ, տվյալ կազմակերպությունը, օրինակ GG-ին, Yandex-ը եւ այլն։ Այս մարդկանց պիտի բերենք GG-ի եւ Yandex-ի դաշտ, որ իրենք դառնան նմանատիպ ծառայություն մատուցող ընկերություններ։ Այսինքն իրանք ինչ էլի թվային պլատֆորմի վրա հիմնված։ Ոչ, իրենք հեռախոսով են գործում, պարոն վարչապետ, բայց գրանցված չեն որպես տաքսի ընկերություն։ Անհատ խումբ մարդկանց, ովքեր հարյուրավոր մեքենաների են այդպես տիրապետում, անհատ տաքսիստներին ներգրավել են, ինչպես GG-ն է ներգրավում,
բայց չենք կարող նրանցից գանձենք այս կերպ, ինչպես ուզում ենք գանձել։ Բայց միևնույն ժամանակ հետևից էլ չենք կարողանում գնալ, որովհետև մինիվեններով են դա անում։ Հիշում եք այն 6 տեղանոց մեքենաների մասին խոսքը, որ գնում էր։ Կարծում եմ մի քիչ այլ տիպի ուղեղ, որը փոխադրմանն է վերաբերվում։ Չկանոնակարգված։ Այստեղ արդեն Պետեկամուտների կոմիտեի օպերատիվ հատվածը եւ մեր տեսչական մարմինները պետք է գործեն, որ այդ բացահայտեն։ Խնդրեմ, պարոն Բադասյան։ Շատ կարճ, պարոն վարչապետ, որպեսզի հանրության մոտ որևէ տարընկալում չառաջանա, կրկին կուզեի շեշտել, որ այս նախագծով խոսքը գնում է բացառապես էլեկտրոնային ծառայությունների մասին եւ ռեզիդենտ ոչ Հայաստանի Հանրապետությունում մշտական հաստատություն չունեցող ոչ ռեզիդենտներին, այսինքն ռեզիդենտ ընկերությանը միջնորդավճար վճարելը, այն էլ ոչ էլեկտրոնային ծառայությունների հետ կապված այս նախագծի կարգավորման առարկան չէ եւ պետական եկամուտների կոմիտեն չունի որևէ կանխատեսում որքան է ավելանալու պետական բյուջեի եկամուտները, որտեղ դրանք կլինեին խիստ մոտավոր գնահատականներ, քննարկումների ընթացքում այս ընկերություններից փորձել ենք հասկանալ որքան է կազմում Հայաստանից, նմանատիպ ծառայությունների մատուցումը եւ իրենք առևտրային գաղտնիք են դա համարել եւ չի բացահայտվել եւ ուզում եմ հատուկ շեշտել, որ մենք համագործակցային մթնոլորտում ենք այս նախագիծը նաեւ անում, քանի որ այդ ընկերությունները բացառապես կամավոր հիմքերով պատրաստական են Հայաստանի Հանրապետությունում հարկերը վճարել, իսկ Հայաստանի Հանրապետությունը բավարար հսկողական մեխանիզմներ այս առումով չունի։ Շնորհակալություն։ Շատ լավ։ Դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։